Այսօր Հայաստանում գործող խորհրդարանական համակարգում ամբողջ իշխանությունը կենտրոնացած է մեկ անձի ձեռքում, իսկ խորհրդարանական մեծամասնությունը վերածվել է գործադիրի կցորդի։ 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ ճգնաժամային իրավիճակներում այս համակարգը արդյունավետ չի գործում։ Հայ ազգային կոնգրեսն առաջարկում է վերադառնալ կիսանախագահական համակարգին, իշխանության ճյուղերի հավասարակշռությամբ, փոխադարձ վերահսկողությամբ եւ պաշտոնյաների միջև հստակ բաշխված պատասխանատվությամբ։ Բացի խորհրդարանից, ժողովուրդը պետք է ընտրի նաեւ պետության նախագահին։ Մեզ պետք է պետություն, որտեղ ոչ մի պաշտոնյա չունի բացարձակ իշխանություն, իսկ համակարգը գործում է կայուն եւ պատասխանատու ձևով։ Սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ պարզ եւ առարկայական անդրադարձ կատարել մի հիմնախնդրի, որից ուղղակիորեն կախված են մեր երկրի անվտանգությունն ու կայունությունը։ Խոսքը պետական կառավարման համակարգի մասին է։ Այսօր Հայաստանում գործում է խորհրդարանական կառավարման մոդելը, աշխարհում որևէ երկրում չգործածվող երաշխավորված մեծամասնության սկզբունքով։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Սա մի համակարգ է, որտեղ ամբողջ պետական իշխանությունը եւ առանցքային որոշումներ կայացնելու մենաշնորհը կենտրոնացված են մեկ անձի՝ վարչապետի ձեռքում, իսկ խորհրդարանական մեծամասնությունը վերածվել է գործադիրի կամքը կատարող կցորդ մարմնի։ 44-օրյա պատերազմը հստակ ցույց տվեց, որ ճգնաժամային իրավիճակներում խորհրդարանական համակարգը կաթվածահար է լինում։ Պետությունը չի կարող արդյունավետ կառավարվել բյուրոկրատական քաշքշուկներով եւ հավաքական անպատասխանատվությամբ։ Ահա թե ինչու է Հայ ազգային կոնգրեսն առաջարկում վերադառնալ կիսանախագահական համակարգին։ Սա այն փորձված մոդելն է, որով մենք ժամանակին պետություն ենք կառուցել եւ հաղթանակներ կերտել։ Կիսանախագահական համակարգը երաշխավորում է իշխանության ճյուղերի հստակ տարանջատում, գործառույթների բաշխում եւ փոխադարձ վերահսկողություն։ Մենք կունենանք ժողովրդի կողմից ուղղակիորեն ընտրված ուժեղ մանդատով օժտված նախագահ, ով կկրի անձնական պատասխանատվություն բանակի, ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության համար։ Վարչապետն ու կառավարությունը կզբաղվեն բացառապես տնտեսությամբ, աշխատատեղերի ստեղծմամբ, սոցիալական խնդիրներով։ Նախագահն ու վարչապետը փոխադարձաբար կզսպեն եւ կհավասարակշռեն միմյանց։ Ոչ մի պաշտոնյա այլևս չի ունենալու բացարձակ միահեծան իշխանություն։ Եթե կառավարությունը ձախողվի, նախագահը կփոխի այն առանց պետությունը քաղաքական քաոսի եւ ներքին ցնցումների ենթարկելու։ Մեզ պետք է ինստիտուցիոնալ կարգ ու կանոն եւ կայունություն։ Մեզ պետք է համակարգ, որտեղ յուրաքանչյուր պաշտոնյա հստակ պատասխանատու է իր լիազորությունների համար, իսկ օրենքն ու դատական համակարգը անկախ են օրվա քաղաքական իշխանությունից։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ին գնացեք ընտրատեղամաս եւ ընտրեք համար 10 քվյաթերթիկը, քվեարկելով Հայ ազգային կոնգրեսի օգտին։